Խտրական վերաբերմունք սփյուռքահայ ուսանողների նկատմամբ նրանց համար Հայաստանում ուսում ստանալը 30-50% ավելի թանկ է, քան տեղացիների համար։ Ուսման վարձավճարների բարձր լինելն այսօր սփյուռքահայ մոտ 5000 ուսանողների համար առաջնային խնդիր է։ Այսօր այս մասին տեղեկացրեց սփյուռքահայ ուսանողների խորհրդի նախագահ Սամվել Միկոյանը։ Ամենագլխավոր խնդիրը, որը մեր ստեր տանջում, այսպես ասած, եւ լուծում չի գտնում, դա բարձելի թանկ լինելու խնդիրն է։ Վճարում են 30 և 50% ավելին,